Գիտեք չէ, ChatGPT-ն ունի մանկական Եվրատեսիլ 2025 երգի մրցույթի հավանական հաղթողի իր կանխատեսումները։ Դեկտեմբերի 13-ին Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում կայանալիք մանկական Եվրատեսիլ 2025-ին մնացել են հաշված օրեր։ Հայաստանի պատվիրակը 12-ամյա Ալբերտն է իր Braveheart քաջ սիրտ երգով։ Նշենք, որ Ուկրաինան եւ Վրաստանը ներկայացնող փոքրիկ երգիչները եւս հայ են։ Սոֆիա Ներսեսյանը իր Մոտանկա եւ Անիտա Աբգարյանին Shine Like a Star երգերով։ Մրցութային երգերը խոստանում են, երեկոն կլինի բազմերանգ, հուզիչ եւ անակնկալներով լի։ Ով կհաղթի համացանցում կարծիքները տարբեր են։ Որոշեցինք դիմել արհեստական բանականությանը, թե ում է տեսնում հաղթողի հիմնական հավակնորդների շարքում։ Ստորև բառացի ներկայացնում ենք ChatGPT-ի ներկայացրած թոփ հնգյակը։ Առաջին տեղում Հայաստանն է, նրա ամենասիրած տարբերակը։ Ըստ արհեստական բանականության երգը ուժեղ է, հուզիչ, մրցակցային, հաղթող տիպի երգ։ Երկրորդը Մալթան է։ Շատ հավանական է, որ կհասնի հաջողության։ I Believe-ը ներկայացվում է մաքուր վոկալով, ունի եվրոպական եւ վստահ մոտեցում։ Երրորդ տեղում Լեհաստանի ներկայացուցիչն է Brightest Light երգով, պրոֆեսիոնալ կատարում եւ լավ ոճ։ Չորրորդ հորիզոնականում Նիդերլանդներն է իր Freeze երգով, որտեղ իհարկե պահպանված է նիդերլանդական ոճը։ Երգը թրենդային է, հիշվող եւ տպավորիչ։ Իսկ ահա 5-րդ հորիզոնականում է Հյուսիսային Մակեդոնիան Miracle երգով։ Արհեստական բանականության գնահատմամբ սա հետաքրքիր եւ դրական էներգիայով լեցուն կատարում է, մեղմ, հաճելի ու որակյալ ներկայացմամբ, որը կարող է անկեղծորեն դիպչել ունկնդրի հոգուն։ Մեր Ալբերտին մաղթում ենք հաջողություն, իսկ դուք ինչ եք կարծում, որ երգն է արժանի հաղթանակի։